Վախճույն բոլորին։ Հարգելի մասնակիցներ, ուզում խնդրել ձեզ, որպեսզի միացնեք ձեր վիդեոները։ Ես Լիանան եմ Ջինիշյան հիշատակի հիմնադրամից։ Շատ դժվար է վարել webinar կամ որևէ հանդիպում, երբ որ վիդեոներն անջատած են։ Արդեն online հանդիպումները, կարծում եմ, դուք էլ գիտակցում եք, բավականին դժվար է, որտեղ ֆիզիկական կապը մարդկանց հետ կորում է, բայց վիդեոներն էլ որ անջատում եք, առհասարակ ավելի բարդանում է վիճակը, խնդրում եմ, որպեսզի միացնեք։ Միացնելուց հետո կսկսենք։ Մենք սպասում ենք, ակնկալում ենք ավելի մեծ քանակով մասնակիցներ, որովհետև գրանցված մասնակիցների թիվն ավելի մեծ է, բայց ժամանակը չկորցնելու համար մենք կսկսենք ժամանակին, նաև հարգելով բոլոր նրանց, ովքեր որ ժամանակին են միացել։ Գարեբ ձեզ։ Ողջույն։ Նաև մանկապարտեզն է, մենք 3 հոգով գրանցվել ենք, բայց մի հեռախոսով ենք մենք միանում։ Մասնակիցներս ասում են, երեք գրանցվածներս ներկա են, շնորհակալություն։ Շատ լավ, խնդիր չկա։ Բարև ձեզ։ Ողջույն, ողջույն։ Ուրեմն այսօր մեր արդեն գիտեք, webinar-ը վերաբերվում է ավելի շատ բիզնեսներին, ես որքան հասկանում եմ, նախորդ մեր webinar-ի ընթացքում էլ միացել էին մասնակիցներ նաև հասարակական հանրային այլ ոլորտներից, օրինակ մանկապարտեզներ նշեցիք, եւ վստահ եմ, որ webinar-ի ինֆորմացիայի մեծ մասը ձեզ էլ օգտակար կլինի, բայց ուզում եմ ընդգծել, որ այսօրվա webinar-ը ավելի շատ վերաբերվում է կանխարգելի միջոցառումներին, հատկապես բիզնեսների, հա, ձեռնարկություններին, որոնք որ գործում են հյուրանոցային, հյուրատնային ոլորտներում, այսինքն որոշակի առանձնահատկություն կա, եւ մենք ունենք որոշ մասնակիցներ, որոնք որ միացել են կամ կմիանան եւ կոնկրետ այդ ոլորտներն են ներկայացնում։ Կոնկրետ այս նախաձեռնությունը Ջինիշյան հիշատակի հիմնադրամինն է եւ ֆինանսավորվում է Open Society Foundation-ի կողմից, որը ուղղորդվում է նաեւ այլ միջոցառումներով, որը միտված է օգնել բոլոր ձեռներեցներին, հատկապես մարզային, որոնք որ լուրջ խնդրի առաջ են կանգնած COVID-ի պատճառով, հա, կորոնավիրուսի պատճառով։ Եվ այս միջոցառումները տվյալ ծրագրի շրջանակներում են իրականացվում։ Մենք շնորհակալ ենք մեր փորձագետին Շողոքին Ավետիսյան, որ իր մասնագիտական փորձը կիսում է մեզ հետ եւ մեր մասնակիցներին։ Շողոք ջան, ես խոսքը ձեզ փոխանցեմ, շնորհակալություն։ Դու կարող եք ավելի մանրամասն ներկայացնել նաեւ ձեզ եւ ձեր փորձառությունը, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլորից։ Բարև ձեզ։ Ես առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման կանխարգելման կենտրոնի վարակիչ եւ ոչ վարակիչ հիվանդությունների բաժնի բժիշկ մասնագետ եմ, Ավետիսյան Շողիկ։ Ես ուրախ կլինեմ ձեզ ծանոթացնել կորոնավիրուսային վարակի դեմ կանխարգելիչ միջոցառումներին, պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին, որոնք վերաբերում են թե կանխարգելմանը, ինչու չէ, նաև եթե հարցեր ունեք ընդհանրապես COVID-19-ի հետ կապված, կարող եք դիմել ինձ որպես բժիշկ, որպես մասնագետ, կարող եմ հնարավորինս պատասխանել ձեզ ուզող հարցերին։ Իսկ հիմա անցնենք այն նյութին, որը ձեզ համար ես պատրաստել եմ, մի քիչ ավելի տեսանելի Հայաստանի Հանրապետությունում սահմանված կորոնավիրուսային դեմ պայքարի կանխարգելիչ միջոցառումները, կանոնները, նորմերը, խնդրում եմ ուշադիր հետևել, դասընթացի ավարտին կարող եք ձեզ ուզող հարցերը առաջարկել։ Եթե կան ընկնդիրներ, ովքեր
նախկին դասընթացներին եւս մասնակցել են, հուսպստահ եմ, որ հարցեր են ցակել ձեզ մոտ, կարող եք նորից առաջադրել։ Բանեք միկրոֆոնս կա՞ տեղանջատել։ Հարգելի ուղդիրներ, այսօրվա մեր թեման հիմնականում վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում հյուրանոցային տնտեսության օբյեկտներ, նման գործունեություն, հյուրանոցներ, հյուրատներ, նման գործունեություն ծավալող բիզնեսների համար։ Նու վերաբերում է հիմնականում այդ բիզնեսով զբաղվողներին։ Ներողություն եմ խնդրում տեխնիկական անհարմարության համար։ Ձեզ բոլորին քաշ տեղյակ է, որ դուք բոլորդ քաշ տեղյակ եք, որ COVID-19 ամբողջ աշխարհում աղետ է մարդկության համար, համավարակի պայմաններում բնականոն ռիթմը խախտվել է, թե կենցաղում, թե կյանքում, թե աշխատավայրում մենք լուրջ բարդությունների առաջ են կանգնել ու շրջադասային փոփոխություններ տեղի ունենում մեր բնականոն կյանքի ընթացքում, մոտավորապես 1 տարի է արդեն մենք այս աղետի պայմաններում փորձում ենք հարմարվել, փորձում ենք ապրել COVID-19-ի հետ։ Աշխարհի մասնագետները միմյանց փորձը ուսումնասիրելով, միմյանց հետ խորհրդակցելով, ինչու՞ չէ նաև բազմաթիվ ուսումնասիրությունների արդյունքում կարողանում են մշակել որոշակի կանոններ, որոշակի օրենքներ, որոնց պահպանումը մեզ կօգնի այս կամ այն կերպ լուծել այս խնդիրները։ Համաճարակային կանոններին հետևելը մեր բոլորի սպարտքն է։ Տեսեք, ես միջև այստեղ գալը ճանապարհին նայում էի, ինչ խոսք, վերահսկողությունը թուլացել է, ու ես մեծ ցավով նկատեցի, որ շատ անձինք մոռացել են, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է փակ և բաց տարածքներում պարտադիր դիմակ կրելու պահանջը։ Ասենք, պատերազմի օրերին պարզ պատճառներից ելնելով վերահսկողությունը թուլացել էր։ Եթե մեր թվերը նվազել են, վարակվածների թվերը նվազել են, դա դեռ չի նշանակում, որ կորոնավիրուսային վարակի վտանգը մեր առջև կանգնած չէ։ Ես խնդրում եմ, պարտադրում եմ, պահանջում եմ, որպես մասնագետ
որպես այս ամբողջ մի տարի 24 ժամ 7 օր ռեժիմով աշխատող մասնագետ խնդրում եմ եւ պահանջում եմ որ բոլորդ պահպանեք հակահամաճարակային կանոնները Ուրեմն բոլոր կազմակերպություններում մեր սանիտարական կանոնների համաձայն պատասխանատվությունը հակահամաճարակային միջոցառումների կազմակերպման ամբողջ պատասխանատվությունը ընկնում է տնորինության վրա այսինքն անմիջական պատասխանատուն կազմակերպության տնորենն է սակայն մենք հասկանում ենք որ տնորենը չի կարող ամբողջ աշխատանքը միայնակ կազմակերպել դրա համար շատ կազմակերպություններում ընդունված է եւ դա պարտադիր է որ COVID-19 վարակի հսկողության պատասխանատու նշանակեն որը այդ պատասխանատուն կկազմակերպի հակահամաճարակային միջոցառումները ինչ կանոններ են անհրաժեշտ դրա համար աշխատանքի ընդհանուր կազմակերպման կանոնները նայեք այս պատկերավոր ձեզ ցույց եմ տալիս առաջինը պատասխանատուն են նշանակում պատասխանատուն մեր բոլոր կանոնների նորմերի մեջ կա COVID-19 իրազեկման թերթիկ իրազեկման թերթիկի մանրամասներին պարտավոր է պատասխանատուն տեղեկացնել բոլոր աշխատակիցներին անհրաժեշտության դեպքում կազմակերպի փոքր տրեյնինգներ եւ ծանոթացնի իրազեկման թերթիկին դա պարտադիր պայման է կանոնների հակահամաճարակային կանոնների հսկողությունը նույնպես պատասխանատուի վրա է պատասխանատուն նաեւ պարտավոր է ապահովել կազմակերպությունը անհրաժեշտ պարագաներով, ախտահանիչ նյութերով եւ կազմակերպի անձնակազմի անվտանգ աշխատանքը։ Անձնակազմի անվտանգ աշխատանք ասելով ինչ ենք հասկանում, որ ախտանիշներով հիվանդ անձնակազմը եթե չներկայանա աշխատանքի մյուսներին չի վարակի, հնարավորինս շուտ հայտնաբերել հիվանդ անձնակազմը, հիվանդ աշխատակցին եւ նրան մեկուսացնի։ Ուրեմն ինչ մեթոդներով պիտի առաջնորդվի պատասխանատուն։ Բոլոր կազմակերպություններում, անկախ գործունեության տեսակից, մուտքի մոտ իրականացվում է անձնակազմի ջերմաչափում։ Ջերմաչափումը իրականացվում է երկու անգամ. Աշխատանքի հաճախելիս, առավոտյան, մուտք գործելիս աշխատավայր և ընդմիջումից հետո եթե հերթափոխային աշխատանք է յուրաքանչյուր հերթափոխից առաջ պետք է իրականացվի անձնակազմի ջերմաչափում հաստատված ձևաչափեր կան գրանցամատյանների որտեղ պետք է գրանցվի ժամը աշխատակցի ջերմությունը այն նշված է որ կարող եք մինչև 36.9 աստիճան ջերմության դեպքում ուղղակի նշում կատարել Իսկ եթե ջերմությունը 37 եւ ավելին է, պարտադիր նշում եք ջերմաստիճանի թիվը 71, 72 կամ 7 կամ 7.5։ Ես հետագայում ձեզ ավելի մանրամասը կասեմ ինչ պետք է անեք, եթե աշխատակիցը ջերմում է։ Հիմա անցնենք մյուս հարցին, որ աշխատակիցները, ովքեր բարձր ռիսկի մեջ են, հնարավորության դեպքում, եթե հնարավոր է նրանց աշխատանքը կազմակերպել հեռավար, ապա կազմակերպում են հեռավար։ Բայց այստեղ ևս կան որոշակի սահմանված օրենքներ։ Այսինքն, նախ հասկանանք, ովքեր են COVID-19 զարգացման բարձր ռիսկում ընդգրկված անձինք։ Դրանք առաջին հերթին 65 եւ ավելի բարձր տարիք ունեցող անձինք են։ Ընկճված իմունային համակարգ ունեցող անձինք են, քրոնիկ հիվանդներ են եւ շաքարային դիաբետ ունեցող անձինք։ Քրոնիկ հիվանդների մեջ ովքեր են մտնում շնչառական հիվանդություններ, սիրտանոթային հիվանդություններ ունեցող անձինք, ովքեր ունեն արտահայտված խնդիրներ։ Այսինքն, միայն այն փաստը, որ մարդ ունի բրոնխիալ ասթմա, դա դեռ չի նշանակում, որ նա աշխատանքի իրավունք չունի հաճախելու։ Բոլորը նման հիվանդները իրենց բժշկներից, իրենց հսկող, բուժող բժշկներից ներկայացնում են բժշկական փաստաթղթեր,
որոնք հիմնավորում են նրանց հեռահար աշխատանքը։ Սակայն հեռահար աշխատանքի կազմակերպումը առանց անձի գրավոր համաձայնության հնարավոր չէ։ Դա նորմի խախտում է։ Կազմակերպությունում ինչն է պարտադիր, ինչ պիտի ապահովի պատասխանատուն տվյալ կազմակերպությունում։ Նորից եմ սակրկնում, որովհետև աշխատանք վայրում, աշխատանքի ընթացքում անհատական պաշտպանության միջոցներով եւ ախտանիշներով ապահովելը կազմակերպության տնօրինության պարտականությունն է։ Այսինքն, անձնակազմի քանակին համապատասխան դիմակներ պիտի լինեն, որ անձնակազմը 3-4 ժամը 1 անգամ եւս անհրաժեշտության, այսինքն ախտոտվելու, թրջվելու, խոնավանալու, վնասվելու դեպքում կարողանա փոխել։ Ախտահանիչ հականեխիչ միջոցները համապատասխան քանակությամբ պետք է ապահոված լինեն եւ տեղադրված դրանցով լի տարաները տեղադրված լինեն մուտքերի մոտ, խոհանոցի, սանհանգույցի մուտքի մոտ, միջանցքներում, որ ամեն պահ, երբ որ անհրաժեշտ է ախտահանել ձեռքերը, աշխատակիցը հնարավորություն ունենա ախտահանելու։ Մի պայման խնդրում եմ, հարգելի տնօրեններ, պատասխանատուներ, ուշադիր եղեք, որ Հայաստանի Հանրապետությունում կիրառվում են այնպիսի ախտահանիչներ, որոնք ունեն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի հրամանով հաստատված մեթոդական ուղեցույց։ Այդ մեթոդական ուղեցույցներում մանրամասն նշված է տվյալ նյութը, ինչպես են օգտագործում, ինչ պահաժամով, ինչ խտությամբ, ինչ մակերեսների համար։ Դա կիրառման հրահանգն է, որ նման ախտանիշներ, այդ ախտանիշները փորձականություն անցած են եւ առողջությանը վնաս չեն տա։ Կազմակերպություններում ձեռքերի լվացման հնարավորություն պետք է ապահովվի տաք եւ սառը ջրով, հնարավորինս փորձեք ապահովել հոսող ջուր, եթե մարզերում, գյուղական բնակավայրերում ունեք խնդիր, դա հնարավոր չէ ապահովել, ապա գոնե ախտահանումը ժամանակին եւ ըստ անհրաժեշտության ախտանիշ նյութերով պետք է ապահովեք։ Ընդհանուր առմամբ նախատեսված է յուրաքանչյուր 10 աշխատողի համար մի 1 ջրի ծորակ։ Օգտագործած դիմակները անպայման պահում եք առանձին, գցում եք առանձին աղբարտղերի մեջ, աղբամանների մեջ, որի վրա պետք է լինի մակնշում օգտագործված դիմակներ, 24 ժամվա ընթացքում դա պետք է տեղափոխվի աղբավայր։ Ինչպես եք անում, ուրեմն փակում եք փակ պոլիէթիլենային տոպրակով, խառնում եք կենցաղային աղբին եւ իհարկե օգտահանում եք։ Խորհուրդ է տրվում աշխատակիցների ջերմությունը չափել հեռահար ջերմաչափով։ Սակայն եթե կան աշխատակիցներ, որ ցանկություն են հայտնում անհատական ջերմաչափերով, դա խնդիր չի։ Ինչպես է կազմակերպում, ես նախապես ասացի, որ աշխատողների մուտքի մոտ աշխատանքի հաճախելիս ջերմաչափում է, գրանցում է 37 հաշյանից բարձրի դեպքում արտադիր գրանցում է թիվը։ Բոլոր աշխատակիցները կրում են դիմակ։ Այմես բազմաթիվ անգամ զանգարում հարցնում են. Ես կաբինետում նստում եմ մենակ, ես ինչու պետք է կրեմ դիմակ։ Հիմա ես էլ այստեղ նստած եմ մենակ եւ առանց դիմակի եմ, որպեսզի մի քիչ ավելի հեշտ լինի դասընթացը վարել։ Ես եթե այստեղից դուրս եկա կամ այս ընթացքում որևէ մեկը այստեղ չպտի մտնի, կամ անպայման օթափոխում ենք, մի 15 րոպե օթափոխում ենք, դրանից հետո եթե որևէ մեկը մտնի, թեկուզ 5 մետր հեռավորության վրա, մենք մտանք չունենք։ Այ եթե այդ աշխատակիցը կաբինետում աշխատում է մենակ, բայց չէ որ ինքը շփվում է այլ աշխատակիցների հետ, ովքեր մտնում են իր կաբինետ, և փաստաց եթե ինքը դիմակ չի կրում, վտանգ է ներկայացնում մյուսների հետ, ովքեր մտնում են իր կաբինետ։ Կարող է պատուհանը բաց պահել,
կարող է ֆիզիկական, սոցիալական հերաբորությունը ապահովել, եթե կաբինետում մենակ է ու վստահ է, որ ոչ ոք չի մտնի իր կաբինետ, հա, թող դիմակ չկրի, դրա համար ոչ մեկ իրեն չի մեղադրի, սակայն եթե աշխատանքի բնույթը այնպեսին է, որ կաբինետ մտնում են այլ աշխատակիցներ, նրանք չէ, որ պիտի լինեն դիմակով, երկուսն էլ պետք է լինի, երկուսն էլ պետք է լինել դիմակով. Ուրեմն մեր մոտավորապես 1 տարվա փորձը ցույց տվեց, որ աշխատավայրերի բռնկումներում հիմնական, այսպես ասած, ճակերտավոր մեղքի բաժինը սննդի ընդունմանն է։ Թե բուժաշխատողները, թե հիշում եք տեքստիլ ֆաբրիկաների բռնկումը եղավ հիմնականում սննդի ընդունման ընդհանուր սենյակի պատճառով, ընդհանուր ճաշարանի կամ ասենք իրար հետ սուրճ խմելու, իրար հետ ընդմիջում անելու այդ բաթ ճակերտավորված սովորույթից, որովհետև դա մեր հայերի մոտ ճիշտ ասած ընդունված հարց է, սակայն հիմա մեր կանոններով արգելվում է իրար հետ սնունդ ընդունել կամ տարբեր բաժնի, տարբեր խնդրում եմ ձեր միկրոֆոնները անջատեք, հա, տարբեր կառուցահատվածների աշխատակիցներ իրար հետ սնունդ ընդունեն։ Աշխատողների սննդի ընդունման համար ընդհանուր առմամբ առանձնացվում է առանձին սենյակ, որտեղ պետք է լինի լվացարան, մշտական տաք և սառը հոսող ջուր։ Սեղանները պետք է դրվեն 1.5 մետր հեռավորությամբ և սնունդի ընդունումը կազմակերպվում է հիմնականում շախմատաձև։ Աթոռները, սեղանները ախտահանվում են, դրա համար խորուրդ չի տրվում կտորից կարված ծածկերով աթոռներ կիրառել, իսկ յուրաքանչյուր սեղանին, որտեղ որ դուք սնունդ եք ընդունում, տրվում է ախտահանիչ։ Ձեր յուրաքանչյուր հաճախորդից, այցելուից հետո պետք է անպայման իրականացնել ախտահանիչ միջոցառումներ։ Անձնակազմի համար կանոններ, նայեք պատկերավոր ներկայացրել եմ ես, 2 անգամ ջերմաչափում, դիմակների պարտադիր կրում և ձերքերի հաճախակի ախտահանում։ Հարգելիներս, ուրեմն հյուրանոցային տնտեսություններում յուրաքանչյուր այցելուից հետո աշխատակիցը պարտադիր իրականացնում է ձերքերի հիգենա։ Բացի դա, եթե ունեք COVID-19-ին բնորոշ ախտանիշներ, աշխատանքի մի հաճախեք, կարող եք զեկուցել, ներկայացնել ձեր անմիջական ղեկավարին, նաև կներկայացնի պատասխանատուին կամ կարող եք ներկայացնել պատասխանատուին։ Եթե 37 կամ բարձր ջերմություն ունի աշխատակիցը, նրան մեկուսացնում եք։ Հնարավորության սահմաններում առանձին մեկուսարան ունեցեք, անմանավանդ հյուրանոցներում, հյուրատներում կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը ավելին է, կամ մեկուսացման հատված, որտեղ կարող եք միջ հոսպիտալացումը կամ տուն ուղարկելը աշխատակցին պահել այդ առանձին տարածքում։ Աշխատակիցների, աշխատասեղանների միջև պետք է ապահովել 1.5 մետր հեռավորություն։ Ես ուզում եմ մի քիչ ավելի մանրամասն խոսել COVID-19-ին բնորոշ ախտանիշների մասին։ Ուրեմն, այս ամիսների ընթացքում, ժամանակահատվածի ընթացքում COVID-19-ը բավականին փոփոխվել է, ախտանիշները բավականին փոփոխվել են։ Նախկինում մենք ունենում էինք ցածր ջերմություն, հարբուխի երևույթներ չկան, նման ախտանիշներ կար, հաս, կոկորդի քերծելու զգացողություն, համի հոտի զգացողության խանգարումներ եւ այլն։ Հիմա մենք ունենում ենք շատ ավելի բարձր ջերմաստիճանով, հարբուխին բնորոշ գանգատներով, գլխացավով, մկանացավով եւ այլ գանգատներով պացիենտներ, հիվանդներ։ Դրա համար միանշանակ, որպիսի կողմնորոշվեք դուք COVID-19-ը կասկածելի դեպք եք, թե ոչ, այնուամենայնիվ կապվեք ձեր պոլիկլինիկայի բժշկի հետ, ներկայացրեք ձեր գանգատները, անկախ նրանից COVID-19-ն է, թե COVID-19-ը չէ, սուր շնչառական ախտանիշներ են, աշխատանքի մի այցելեք, դրա համար ձեզ
կտրվի անաշխատունակության թերթիկ։ Այսինքն պետք չի ռիսկի ենթարկել մի ամբողջ անձնակազմ, ավելի լավ է դուք բուժում ստանաք, թող շղթվի ձեզ մոտ COVID-19-ն, բայց ավելի լավ է ապահովեք ամբողջ անձնակազմին անվտանգ աշխատանքը։ Ձեր քթահոսությամբ, թեթև գլխացավով, մկանացավով, թեկուզ ջերմություն չունենաք, դուք հաճախեք աշխատանքի, կարող է ռիսկի ենթարկեք ձեր մյուս աշխատակիցներին։ Անձնակազմի համար կանոններ մեկ անգամ ևս սա խիստ շեշտում եմ, որովհետև դեպքերի բռնկումների ուսումնասիրությունը ցույց է տվել, որ այս մասնաշենքից այլ մասնաշենք շփվելը, այս տարածքից այլ տարածք այցելելը, ընդմիջման կամ սննդի ժամանակ սոցիալական հեռավորության չպահպանելը բերել է բռնկումների։ Դրա համար խնդրում եմ անպայման այս կանոնը շատ լուրջ հաշվի առեք։ Եվ ինչու՞ չէ նաև հերթափոխային աշխատանքի դեպքում տարբեր հերթափոխերի աշխատողները, տարբեր աշխատանք իրականացնող աշխատանքները, աշխատողները իրար հետ պետք է չշփվեն։ Այսինքն, եթե հանկարծ մենք դեպք արձանագրենք, ասենք առաջին հերթափոխի մոտ, մենք վստահ լինենք, որ երկրորդ հերթափոխը վտանգված չէ։ Ուրեմն աշխատանքային տարածքի ախտահանումը։ Կորոնավիրուսային վարակի պայմաններում, COVID-19-ի պայմաններում կանխարգելիչ լուրջ միջոցառում է աշխատանքային տարածքի ախտահանումը։ Շփման բոլոր մակերեսները, հաճախակի օգտագործվող պարագաները, որոնք են ընդհանուր օգտագործման հեռախոսը, համակարգչի ստեղնաշարը, մկնիկը, հեռակառավարման վահանակները, դրանք բոլորը շփման անջատիչները, դրանք բոլորը շփման հաճախակի այնպիսի մակերեսներ են, որ օգտվում են տարբեր անձինք, տարբեր աշխատակիցներ։ Հաճախակի ախտահանելու կարիք ունեն նաև բռնակները, բազրիկները, սեղանները, աթոռների հենակները, ինչպես նաև լվացարաններն ու սանհանգույցները։ Ախտանիշ նյութերը, դրանցից մեթոդական ուղեցություն նշված են, որտեղ պետք է պահել, դրանց համար պետք է պահպանման համար ունենակ հատուկ մուտ սառը տեղեր և խորհուրդ է տրվում ախտանիչը պահել արտադրողի փաթեթավորմամբ։ Հյուրանոցային տնտեսություններում օդափոխման համար կա այսպիսի պահանջ. 2-3 ժամը մեկ անգամ, 8-ից 10 րոպե տևողությամբ։ Մեզ մոտ իհարկե հիմնականում բնական օդափոխություն է, այսինքն օդանցքը բացում եք 8-ից 10 րոպե, և միևնույն ժամանակ ասեմ, որ ցանկալի է ախտահանման միջոցառումները, մաքրման միջոցառումները նույնպես իրականացնել բաց պատուհանի պայմաններում։ Չնայած մեթոդական ուղեցույցերում ախտանիշների մեջ կան, որ պարտադրում են պատուհանը բաց օդափոխության պայմաններում անել, կա, որ պարտադիր չէ, բայց ամեն դեպքում օդափոխությունը կանխարգելիչ կարևոր միջոցառում է։ Հիգենիկ պարագաներ, սպիտակեղեն, ինչ որ կարիք կա լվանալու, կամ լվացքը կատարվում է տեղում, կամ մասնագիտացված կազմակերպությունների կողմից, որոնց հետ դուք կնքում եք պայմանագիր։ Ուրեմն, եթե դուք ձեր աշխատանքը կազմակերպել եք հերթափոխով, ապա անպայման յուրաքանչյուր հերթափոխից առաջ բնական օդափոխություն և տարածքի ախտահանում։ Միևնույն ժամանակ անձնակազմի համար կարևոր է նաև անձնական և աշխատանքային հագուստի համար ունենալ համապատասխան անհատական հանդերձարաններ։ Մենք տեղյակ ենք, բոլորս տեղյակ ենք, որ հիմնականում հյուրանոցներում, հյուրատներում աշխատանքային հագուստով են, արտահագուստով են աշխատակիցները, նրանց յուրաքանչյուրի համար պետք է լինի առանձին անհատական հանդերձարաններ։ Իսկ
Այցելուներից հետո յուրաքանչյուր հյուրանոցային համար պարտադիր ախտահանվում է։ Հյուրանոցային տնտեսություններում, հյուրատներում շատերում առկա են նաև խանութներ։ Եթե տվյալ օբյեկտներում կան խանութներ, դրանց գործունեության ընթացքում պետք է հիշել մի շարք կանոններ։ Նախ, մինչ խանութի բացելը ընդհանուր մաքրման աշխատանք է կատարում ախտանիչ միջոցներով։ Պարտադիր մուտքի մոտ պիտի ունենալ հականեխիչ ախտահանիչ միջոց։ Հաճախորդները հեռահար ջերմաչափում են, եթե բնորոշ ախտանիշներ կա, հազ, քթի կարմրություն, աչքերի կարմրություն, արցունքահոսություն, հազ, նման հաճախորդները չեն սպասարկում, այսինքն ընդհանրապես խանութ չեք թողնում մտնի։ Հաճախորդների սպասարկումը իրականացվում է առնվազն 1.5 մետր հեռավորության պահպանմամբ, կատարվում է համապատասխան գծանշում։ Աշխատակիցը, խանութի աշխատակիցը մեկական այցելու է ընդունում։ Եթե ինչ-ինչ պարճառով հերթ է գոյացել, բայց չնախատեսված հերթի դեպքում գծանշում իրականացվում է նաև խանութից դուրս և նույնպես 1.5 մետր հեռավորությամբ։ Հյուրանոցներում, եթե կազմակերպված է սննդի ընդունում, ապա սննդի ընդունմանը հանրային սննդի նկատմամբ ինչպիսի պահանջներ որ կան, դա բոլորը կիրառվում են այստեղ, մեկ անգամ ևս հիշեցնում եմ, խորհուրդ է տրվում կիրառել մի աննպատակ օգտագործման սպասք, վնասված, ճակած սպասք կիրառել չի թույլատրվում, եթե ունեք սպասք լվացող մեքենա, ապա 65 աստիճանից բարձր ջերմաստիճանում եք լվանում, մինիմում առնվազն 90 րոպե տևողությամբ։ Իսկ եթե հնարավորություն չունեք մեքենայացված լվացմամբ և ձեռքով եք լվանում, ուրեմն հերթականությունը գործողությունների իրականացնում եք այսպես, առաջինը, պարտադիր մաքրում եք սննդի մնացորդները, լվացող միջոցներ եք լցնում առաջին ավազանում, դրանով լվանում, երկրորդ ավազանում 40 աստիճանից բարձր ջերմաստիճանում եք լվանում և պարզաջրում եք 65 աստիճանից բարձր ջերմաստիճանում, հետո մշակում ախտանիչ նյութերով։ Ախտանումից հետո նորից եք պարզաջրում հոսող ջրով և չորացնում, սպասքը չորացնում, իհարկե ցանցավոր դարակաշարերի կամ ցանցից դարակաշարերի վրա, նախ որ շուտ չորանա, երկրորդը ավելի վստահ լինեք, որ որևէ հարուցիչ, որևէ մանրե, որևէ աղտոտում ձեր սպասքի վրա չկա։ Ես սա ճիշտ ասած ասում եմ, որ տանն էլ ձեր կենցաղում էլ կիրառեք, նախկինում ընդունված էր տաք ջրով լվանալ, սառը ջրով պարզաջրել, բայց իմացեք, ճիշտ կանխարգելիչ միջոցառումը, ավելի ցածր ջերմաստիճանում լվանում եք, ավելի բարձր ջերմաստիճանում պարզաջրում եք։ Ինչպես եք օգտահանում միանվագ սպասքը օգտագործումից անմիջապես հետո, տեղավորում եք փակ պոլիեթիլենային տոպրակի մեջ և տեղափոխում եք աղբավայր։ Ձեր էկրաններին COVID-19-ի կանխարգելման նպատակով կիրառվող իրազեկման թերթիկն է։ Այսինքն մանրամասը ներկայացված է, ինչ է նշանակում COVID-19-ը, ինչ ախտանշաններ ունի, ինչպես է տարածվում և ինչպես կանխել COVID-19-ը։ Ձեզ համար նախատեսված կանոնները ես ներկայացրեցի, ավելացնելու բան չունեմ, առանձնապես սպասում եմ ձեր հարցերին, հուսով եմ, ես ուշադրություն դարձրեցի կան մասնակիցներ, որ բոլոր 3 դասընթացներին մասնակցել են, վստահ եմ, որ ինչ-որ հարցեր են առաջացել, որ 3 անգամն էլ որոշեցի հետևել, խնդրում եմ ավելի
ակտիվ լինել եւ ես ուրախ կլինեմ պատասխանել ձեր հարցերին։ Լսում եմ։ Հարցեր չունեք, հարգելի ուղդիրներ։ Նախորդ անգամ ինձ հարց տվեցին մանկապարտեզներից։ Ասացին, որ ամեն օր սպիտակ եղեն են լվանում ու արթուկում։ Ես ուզում եմ իմանալ, կան էլ այդպիսի մարդիկ, որ ամեն օր սպիտակ եղեն են լվանում արթուկում։ Եթե չեք կարողանում հարցերը ձևակերպել, կարող եք չատով ուղարկել։ Հարց կարելի է։ Լսում եմ, ասեք Ժաննա, լսում եմ ձեզ։ Ես ներկայացնում Նաուրի մանկապարտեզը, ես ձեզ այսպեսի մի հարց եմ ուզում ուղղել։ Առողջապահության նախարար 2020 թվականի սեպտեմբերի որոշումով կարգեր, որտեղ ասում էր, որ ընդունելություն առայժմ մանկապարտեզներում չեն իրականացում։ Ես ուզում էի հասկանալ, դա վերաբերում է մեր մանկապարտեզին այն առումով, որ մենք ունենք մեր շենքային տարածքը ներում է, որպեսզի մենք երրորդ լրացուցիչ խումբ ունենանք, մենք երկու խմբանոց մանկապարտեզ ենք, էլի, եւ 18 հոգանոց երեխայով նույնիսկ մեկ խումբ լրացուցիչ բացել։ Ես մոռացա ձեզ ասել, բոլորիդ խորհուրդ եմ տալիս հետևել մեր էջին, թե Facebook-յան, թե կայքին, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոն։ Այ եթե հետևեք, դուք կտեսնեք ցանկացած փոփոխություն, ցանկացած նոր հրաման անպայման հրապարակվում է։ Ուրեմն 3 չէ առաջին օրը կրթության նախարարության մասնագետները և մեր մասնագետները քննարկել են նախագիծը, հուսով եմ մինչև երկու շաբթի ստորագրված կլինի կոնկրետ նախադպրոցական կազմակերպություններում ընդունելության հետ կապված փոփոխություններ են լինելու։ Այսինքն մեր համաճարակային իրավիճակ, երկրում տիրող համաճարակային իրավիճակից ելնելով ժամանակ առ ժամանակ լինում են փոփոխություններ։ Կոնկրետ փոփոխությունը այսպիսին է, խմբականակը 18-ից 20 դառնում է 20 հոգի։ Միևնույն ժամանակ, եթե մինչ այդ ընդունելություն չէր թույլատրվում, հիմա թույլատրվելու է ընդունելություն, նախագծում նշված էր աշխատող ծնողների պայմաններում, նախագիծը այսպես էր ասում, եթե այդ աշխատող ծնողները հնարավորություն չունեն հեռահար աշխատելու, բայց ընդհանուր առմամբ դեռևս հրամանը հաստատված չէ, բայց վստահ եմ մինչև երկու շաբթի արդեն ստորագրված կլինի։ Հետևեք կայքին, նոր հրամանը, նախագիծը, փոփոխությունը կլինի, դրանով կարաշնորթվեք, լավ։ Հնարավորություն միևնույնն է, ընդունելություն չի կարելի կազմակերպել։ Ոչ թե չի կարելի, լինելու է, ես ես ասում եմ, ընդունելության հետ կապված նախագծում կան բավականին կետեր։ Թե որը կհաստատվի, որը կհաստատվի, որը չի հաստատվի, ես վստահ չեմ կարող ասել, որովհետև մասնագետները կրթության, առողջապահության, մեր մասնագետները իրար հետ քննարկել են, սահմանափակումները թույլացրել են։ Այսինքն բավականին բաներ թե դպրոցներում, թե նախադպրոցական հաստատություններում սահմանափակումները վերացնում են, թույլացնում են։ Բայց որը կհաստատվի, որը կստորագրվի, որը նախագծից դուրս կմնա, ես վստահ չեմ կարող ասել, խնդրում եմ հետևեք, անպայման մեր էջում տեղադրված կլինի, որ հաստատվեց արդեն նոր կարգը, հարցը այսպիսին է, լավ։ Եթե դուք միջև երկու շաբթի, երեք շաբթի կամ այնուամենայնիվ փոփոխությունը լինի, բայց դուք ձեր հարցի պատասխանը չստանաք, էկրանին կար իմ էլեկտրոնային հասցեն, կար իմ հեռախոսահամարը, դուք կարող եք կապվել ինձ հետ, ես կփորձեմ ձեզ օգնել այդ հարցում։ Լավ։ Լսում եմ։ Ուրիշ հարցեր չունենք։ Նոնա, դուք բոլոր դասընթացներին մեզ հետևել եք։
որևէ հարց ձեզ մոտ չի առաջացել կամ աշխատանքի ընթացքում որևէ խնդիր չունեք, որ մեր աջակցության կարիքն ունեն։ Ես աշխատասնտասներին արդեն բոլոր հարցերս տվել եմ։ Հա, լավ, լավ, շատ ավելի լավ։ Շնորհակալ եմ։ Հա, խնդրեմ, խնդրեմ։ Դուք երևի նկատել եք, COVID-ի դեպքերը մեզ մոտ սկսել են նվազել, դրա հետ կապված որոշ սահմանափակումներ, մուտքի ելքի, նախադպրոցական և դպրոցական կազմակերպություններում որոշակի սահմանափակումներ որոշել ենք թուլացնել։ Դրանք ես չեմ կարող ասել ժամանակավոր բնույթ կգրեն, թե ոչ, հուսով եմ, որ լուրջ խնդիրների առաջ չենք կանգնի։ Մի քանի օրից կարծում եմ, որ այդ հրամանները կհրապարակվեն, այսինքն երբ որ 20 թվականի սեպտեմբերի 11-ի կարանտինի որոշումը եղավ, հունվարի 11-ին արդեն իսկ շատ սահմանափակումներ թույլատրեցինք, թեկուզ հանրային միջոցառումներ կազմակերպելու հարցի հետ կապված, բայց մանկապարտեզների և դպրոցների հետ կապված մենք լուրջ խնդիրներ ունենք։ Այ օրինակ բողոքում են, ծնողները բողոքում են, որ դպրոցներում խմբակները չեն գործում, դպրոցներում սննդի կազմակերպումը անհնար է, բողոքում են, որ վեցօրյա ռեժիմով են դպրոց հաճախում երեխաները, ու դա խանգարում է արտադասարանական մյուս խմբակներ հաճախելուն, երաժշտական դպրոց, արվեստի դպրոց եւ այլն եւ այլն։ Դրա հետ կապված որոշակի փոփոխություններ են լինելու, դրա համար հարգելի կրթության ոլորտի մասնակիցներ, եթե ներկա եք դասընթացին, խնդրում եմ ուշադիր եղեք ու հետևեք փոփոխությունները, որոնք ինչ որ չափով կարող են հեշտացնել ձեր աշխատանքը։ Այսինքն, երբ որ մենք հայտարարում ենք, մենք առողջապահության մասնագետներս հայտարարում ենք, որ փորձելու ենք ապրել կորոնավիրուսի հետ, հիմա մենք փաստացի փորձում ենք ապրել կորոնավիրուսի հետ։ Դեպքերը շատացան, սահմանափակումները կխստացնենք, դեպքերը պակասեցին, սահմանափակումները կթուլացնենք, մինչև որ պատվաստանյութերը ձեռք բերեն և արդեն պատվաստումները իրականացվեն։ Լսում եմ, հարգելի ունկնդիրներ, ավելի ակտիվ խնդրում եմ մասնակցեք։ Այո, լսում եմ, Գայանե, ասեք։ Ես ուրեմն ուզում էի հարցնել պատվաստումների պահով էի ուզում հարցստալ, եթե աշխատող սկսեն պատվաստումները համատարած տեղի ունենալ, մենք ինչպես վերաբերվենք այն դեպքում, եթե աշխատողը, ասենք թե հրաժարվում է պատվաստանյութ ստանալուց, մենք այդ դեպքում ունենք որոշակի օրենքի կետ կամ չգիտեմ, այ օրինակ մենք տնօրեններս, եթե այդ իրավիճակում հայտնվենք, ինչ պետք է անենք։ Մանկապարտեզի տնօրեն եք։ Այո, մանկապարտեզի տնօրեն եմ։ Եվ ինձ այդ հարցը շատ է հետաքրքրում, որովհետև արդեն լուրեր պտտվում են, որ որոշ ժամանակ հետո, ասենք որոշակի օղակներում պատվաստանութերը պետք է արդեն պարտադիր բնույթ կրեն, չէ՞, կամ մի խոսքով, եթե արդեն մենք երեխաների հետ ենք աշխատում, բնականաբար այդպես էլ լինելու է, իսկ մենք այդ դեպքում ոնց վարվենք, որ մի օրենքի շրջանակներում, իսկ եթե աշխատողը հրաժարվում է, այդ դեպքում ինչպես կարող ենք մենք այդ հարցին լուծում տալ, շնորհակալություն։ Ես հասկացա ձեր հարցը, դա իհարկե բոլորին հուզող հարց է, եթե հետևենք, որ ոչ պաշտոնական աղբյուրները, պատվաստանյութերի հետ կապված, դրանից առաջացած բարդությունների հետ կապված ինչ տեղեկատվություն են տարածում, ապա խուճապը բնակչության շրջանում
ինձ հասկանալի է։ Բայց միևնույն ժամանակ ես ձեզ երկու բառով ներկայացնեմ նաև դրա հետ կապված ինչ իրավիճակ է տիրում։ Պատվաստանյութեր տարբեր երկրների առաջարկներ կան մեզ մոտ, և դեռևս սահմանված չէ, թե ովքեր ինչ սկզբունքով կստանան պատվաստումը։ Բայց ես կարող եմ ասել, որ առաջին հերթին բարձր ռիսկի խմբի անձինք են ստանալու, բայց կարգը դեռևս սահմանված չէ, դա կամավոր է, պարտադիր է հրաժարվելու դեպքում ինչ գործառույթ պիտի իրականացվի, այդպիսի սահմանում դեռևս գոյություն չունի, բայց Ռուսաստանի մեր կոլեգաների հետ, երբ որ քննարկում էինք իրականացնում, նրանք ասացին, որ դեռևս հիվանդացածներին 6 ամսվա ընթացքում իրենք չեն պատպաստում։ Եվ իրենց մոտ նախնականը, պարտադիրը, ոնց ասած, բուժանձնակազմինն է, այսինքն առավել բարձր ռիսկի խումբը նրանք գնահատում են բուժաշխատողներին, ովքեր որ հիվանդացել են 6 ամիս, երևի թե պատվաստման մասին խոսք չի կարող լինել, կարծում եմ 6 ամսից հետո էլ կստուգեն հակամարմինների առկայությունը, եւս դրա կորոշի պատվաստում արվի թե չարվի։ Հիմա մեզ մոտ ինչպես է, ասենք, բուժաշխատողները, որպեսզի չհիվանդանան հեպատիտի դեմ, պատվաստվում են, ովքեր որ հրաժարվում են պատվաստումից, նրանց դեմ որևէ վարչական բարույթ չի իրականացվում կամ օրենքը նման գործառույթ չի նախատեսում, որ պատվաստումից հրաժարվողին թույլ չտան աշխատելու։ Հիմա երբ որ արդեն կարգը կսահմանվի, երբ որ արդեն գործառույթները ավելի կհստակեցվեն, բոլորը դրա մասին կտեղեկացվեք, նորից եմ կրկնում, որպեսզի առաջինը նաև տեղեկանա, կարող եք հետևել մեր էջին։ Մեր էջում նորությունները պարտադիր առաջնահերթ տեղադրվում են, կամ առողջապահության նախարարության կայքում, կամ մեր կայքում։ Հետևեք, կոնկրետ նշված կլինի, ում են պատվաստում, ինչ պայմաններով են պատվաստում և հրաժարվողների ինչ հրաժարվողների նկատմամբ ինչ միջոցներ կկիրառվեն։ Շնորհակալություն հարցի համար։ Ունենք ուրիշ հարցեր։ Լսում եմ, մեկուսացման, ինքնամեկուսացման հետ կապված հարցեր չունեք։ Հարգելի ունկնդիրներ, բացի մանկապարտեզի աշխատողներից, այլ գործունեություն իրականացնող կազմակերպության աշխատակիցներ կան։ Այո, իմ ընկերությունը դասընթացների ոլորտում է նաև տուրիզմի։ Սկսում եմ նաև հյուրատնային գործունեություն։ Ահա, դե հյուրատնային գործունեության հետ կապված ձուկ, նոնա, երևի ուշադիր եղաք, ինչ պահանջներ են նախատեսվում։ Այո, մի կորպուսով, մի մասնաշենք ունի ձեր շենքը, ձեր հյուրատունը, թե տարբեր։ Մի մասնաշենք է։ Դուք ուշադիր եղաք։ Մի մասնաշենք։ Բայց դուք ուշադիր եղաք, չէ, ինչ պայմաններ կան կոնկրետ հյուրատների, աշխատողների, հյուրանոցային տնտեսության աշխատակիցների հետ կապված։ Այո, իհարկե լսում էի, ուշադիր լսել եմ բոլոր կետերը։ Ես հասկանում եմ, երբ որ սենց ուշադիր կարդում ենք այդ կետերը, բավականին բարդ է լինելու աշխատանքի ընթացքում, որովհետև համապատասխան քանակի աշխատողներով ապահովելը ձեզ համար բարդ կլինի, բայց փաստացի
ցանկալի է, որ տարբեր բնույթ իրականացնող աշխատակ, մի աշխատակիցը մի քանի բնույթի աշխատանք չիրականացնի, պատկերացրեցիք, այ որ ասում ենք շփում չունենա, որ չտարածի, խնդիրը դրանում է կայանում, որ այս հարկի աշխատողը մյուս հարկ չբարձրանա, որ ասենք եթե տվյալ հարկում որևէ մեկի մոտ ախտորոշվի, վստահ լինենք, որ ինքը շփում չի ունեցել երկրորդ հարկի աշխատակցի հետ կամ երրորդ հարկի աշխատակցի հետ։ Լավ, դրամար աշխատանքը կազմակերպելուց առաջ ես խնդրում եմ անպայման ուշադիր լինեք այս կետերին։ Հարցեր ունենք։ Դիմակների հետ կապված հարցեր չունեք, ժողովուրդ։ Դիմակների կրման պահանջի հետ կապված հարցեր չունեք, ի՞նչ դիմակներ կրել, կարելի են ոչ բժշկական դիմակներ, չեն կարելի, այ ոչ մեկը դեթ հարցը չտվեց, ես չեմ կարողանում հասկանալ բոլորդ պատասխանը, գիտեք թե այդքան կարևոր հարց չեք համարում, ով կարող է ասել դիմակների հետ կապված, կրելու հետ կապված հարցեր չունեք, Կան մասնակիցների մեջ նախադպրոցական հաստատություններում այնպիսիք, ովքեր խնդիրներով երեխաների հետ են առնչվում, մտավոր ունակություններով, մտավոր հետամնացների կամ լսողության խնդիրներով կամ։ Ես հարց ունեմ, եթե կարելի է, բայց լրիվ ուրիշ ուղղակի հետաքրքիր է, ինչ որ տոկոս հաշված է այս գործողությունների արդյունավետության, թե ինչ որ վիճակագրություն չկա։ Կա, ոնց չկա։ Այդ որ հիշում եք, սեպտեմբերի 14-ին դպրոցները բացվեցին, հիշում եք, մի ամիս հետո փակվեց, ոչ թե փակվեցին, անցան հեռավար ուսուցման։ Դրանք բոլորը բազմաթիվ գիշեր ցերեկ աշխատանքների արդյունքներ։ Այսինքն ամեն մի թիվը, ամեն օրվա տեղեկատվությունը, ըստ տարիքի, ըստ սեռի, բոլոր հիվանդների տվյալները ներմուծվում են Արմեթ համակարգ, էլեկտրոնային առողջապահական համակարգ, ներմուծվում են այդտեղ։ Մանրամասն վերլուծություն է իրականացվում, որ տարիքային խմբում, թվերը աճում են, թե նվազում են, թե ինչ է կատարվում, ինչ է տեղի ունենում։ Դրա հետ կապված դպրոցներ, մանկապարտեզներ, ինչու՞ չէ նաև արտադրական ձեռնարկություններ բացվում են, փակվում են, սահմանափակումները խստացվում են, սահմանափակումները թույլատվում են, երբ որ սեպտեմբերի 14-ին դպրոցները սկսեցին աշխատել, Դուք չեք պատկերացնում, թե ինչ մեծ թիվ էր կազմում մանկավարժների և աշակերտների բարակվածությունը։ Այսինքն մենք նայում ենք 14 օրվա կտրվածքով, որովհետև ինկուբացիոն շրջանը հիմնականում 14 օր է, 14 օրվա համեմատական ենք անում։ Այդ 14 օրվա համեմատական որոշակի, այլ ասեմ մի քիչ ավելի նեղ մասնագիտական, գոյություն ունի գործակից, որոշակի գործակից։ Այդ գործակիցը մենք հաշվում ենք, Ու ըստ դրա ասում ենք, գնում է նվազում, գնում է աճ, այս տարիքային խումբը, այս մասնակիցների շրջանում, այս մարզում, այս քաղաքում, մենք ունեցել ենք գյուղ, որ գյուղի խանութի պատճառով ունեցել ենք բռնկում, որ դեպքը հետազոտել ենք, պարզվել է, որ բացի գյուղի խանութից ուրիշ տեղ չի գնացել անձը։ Այսինքն վերահսկողությունը անում է առողջապահական և աշխատանքի տեսչական մարմինը, բայց վերլուծությունները, մենք վերլուծության արդյունքները տրամադրում ենք համապատասխան գերատեսչությունների և նրանք որոշակի միջոցառումներ են իրականացնում։ Լսում եմ ուրիշ հարցեր։ Եկեք դե ես ասեմ դիմակների հետ կապված ամենա վիճահարույց, ամենա սկանդալային հարցը դիմակների խնդիրն է մեզ մոտ։
Ես որպես մասնագետ ասում եմ, որ մաքուր օդում բացօթյա տարածքում դիմակ կրելը պարտադիր չի, բայց Հայաստանի Հանրապետությունում բաց եւ փակ տարածքներում դիմակ կրելը պարտադիր է։ Ինչու? Որովհետեւ մենք չենք կարող վերահսկել քայլող, փողոցով քայլող, մարդաշատ վայրերով անցնող մարդկանց չվարակվել, մենք չենք կարող դա վերահսկել։ Ու պատկերացեք, եթե մարդը դիմակով է փողոցում, ինքը դիմակով էլ մտնում է խանութ, կամ պիտի մտնի խանութ, կեսից հիշի, որ դիմակ չունի, դիմակ կրի, արդեն ինքը ռիսկի ենթարկվեց, կամ մարդաշատ վայրում, պատկերացրեք, անցավ մեկի կողքի, ես մեկը առանց դիմակի փրշտած, արդեն ինքը, եթե տվյալ անձը վարակակիր է, հավանականությունը մեծ է, որ ինքը վարակվի։ Դիմակն էլ պիտի կրել պարտադիր, քիթը բերանը ծածկելով, ոչ թե քթի տակ։ Նայեք, ես օգտվում եմ մի սուպերմարկետից, որտեղ երիտասարդ մի աշխատակցուհի երբևիցե դիմակ չի կրում պատշաճ կերպով, քթի տակ։ Մի անգամ հարցրեցի, ասում եմ, դուք ինչու եք դիմակը դրել քթի տակ, ասում եմ, ես չեմ կարող դիմակ կրել, ես առողջական խնդիրներ ունեմ, դե ինքը ինչ չի ճանաչում, ինչ գիտի, ես ով եմ, ասում եմ, իսկ այն իմանալ ինչ խնդիրներ ունեք, քթի միս ունեմ, շնչառությունս դժվարացած է, ասում եմ, լավ, եթե դուք ունեք իրավունք դիմակ չկրելու, բժշկի տեղեկանք պիտի ունենաք, դուք իրավունք ունեք դիմակը ընդհանրապես հանել, ոչ թե քթի տակ պահել, եթե քթի տակ է, ուրեմն դուք դիմակ չկրելու իրավունք չունեք, պիտի պարտադիր կրեք այդ դիմակը։ Այ եթե ես ասեմ, վատություն անեի, զանգեի տեսչական մարմին, ասեի, որ տվյալ սուպերմարկետի տվյալ աշխատակցուին երբևիցե դիմակ չի կրում, արդեն պարզ կլիներ, որ ինքը որևէ իրավունք չունի, կտուգանվեր կամ աշխատանքից կհեռացվեր, աստված գիտի։ Ու մի քանի անգամ զգուշացրել եմ, ասում եմ, դուք կոպիտ սխալ եք ցույց տալիս, կամ այդ դիմակը ընդհանրապես հանեք ու ով կհարցնի ձեզ, ասեք, հո բոլորը չգիտեն, որ պետք է, եթե դուք բժշկի թուղթ ունեք, կարող եք ընդհանրապես դիմակ չկրել, հո բոլորը չգիտեն, եթե դնում ես քթի տակ, արդեն հուշում ես դիմացինին, որ դու դիմակ չկրելու իրավական հիմք չունես։ Հիմա նայեք, որոշակի բացառություններ մտցվեց, ասենք ծանր լսող երեխաների հետ կապված, դրանց դասավանդող մանկավարժները ուսուցման պրոցեսին ևս կարող են դիմակ չկրել։ Նայեք, բժշկական դիմակներ ենք մենք պարտադիր խորհուրդ տալիս, ոչ շնչադիմակ, ոչ կտորից կարված դիմակ, դրանք այս կտորից կարված դիմակները չեն ապահովում այն ֆիլտրը, որը կարող է ֆիլտրել վիրուսը։ Բժշկական այս դիմակները, որոնք երաշերտ են, սրանք հատուկ կառուցվածք ունեն, որ հնարավորինս պահում են հարուցիչները, չեն թողնում, ֆիլտրում են, չեն թողնում, որ մեր շնչուղիները անցնեն։ Դրա համար ցանկալի է թե տանը, թե դրսում, թե մարդաշատ վայրերում կրել վիրաբուժական, բժշկական դիմակներ, իսկ շնչադիմակները, ռեսպիրատորները, դրանք մենք խորհուրդ ենք տալիս մեր բուժ աշխատողներին, եթե շփվում են հիվանդի հետ, որին պետք է աերոզոլային գործողություն իրականացնեն, այսինքն նմուշառում անեն, այսինքն շնչապողի ինտուբացիա անեն, որ ու այսպես ասեմ, որ ավելի պարզ լինի, որ վտանգ կա, որ նրա կենսականական այդ արտազատուկները կարող են պատահաբար թափվել, ընկնել բուժաշխատողի վրա, այդ դեպքում իրանք շնչադիմակներ են օգտագործում, այնպես որ փողոցում շնչադիմակով քայլելը իմաստ չունի, աշխատանքի շնչադիմակով հաճախելը իմաստ չունի, երբ որ նոր ենք դիմակների որոշումը հաստատել, բազմաթիվ զանգեր էր գալիս, որ ծնողներն ասում են, ես երեխայի ու սոցցանցերում էլ նկարներ, լուսանկարներ էին տեղադրել, որ իրենց երեխաները դիմավահաններով են գնում, կար նույնիսկ դպրոց, որ դիմակի պահանջը փոխել էր,
դիմավահաներ պահանջել իր աշակերտներից, ուրեմն դիմավահանը ժողովուրդ ինքը լրացուցիչ պաշտպանության միջոց է հիմնականում աչքերի պաշտպանության համար։ Այսինքն եթե վտանգը այդ տարածքում ավելի մեծ է, դիմակ պլյուս դիմավահան։ Ճապոնացիները պարտադիր են համարում դիմակ պլյուս դիմավահան, բայց դիմակի փոխարեն դիմավահան դա խորուրդ չի տրվում ոչ մի պարագայում, ոչ մի կազմակերպությունում, ոչ մի աշխատավայրում, կամ պաշտպանիչ ակնոցներ դիմակի հետ, կամ դիմավահան, որպեսզի աչքի լորձաթաղանթի միջոցով վիրուսը չներթափանցի օրգանիզմ։ Լսում եմ ձեզ, ունենք հարցեր։ Ոնց որ թել չունենք հարցեր։ Այս Մալինցյան Անուշ, հա՞։ Դուք էլ ոնց նկատեցի, ուշադիր հետևում էիք դասընթացին։ Հարցեր չունեք։ Դասընթացի ժամանակ արծացված հարցերի վերաբերյալ հարցեր չկան։ Հարց ունեք, լսում եմ ձեզ։ Հարց ունեք, ոնց որ ինչ որ մեկը հարց էր ուզում տալ։ Եթե կապը հարմար չէ, կարող եք չատով հարցը ուղարկել։ Հասմիկ ջան, բարև ձեզ։ Հասմիկ, դուք Հասմիկին եք հարցը ուղղում, թե ինձ։ Դասընթացավարը ես եմ, իմ անունը Շողիկ է։ Հարցը ինձ էր ուղված, թե Հասմիկին։ Լսում եմ ձեզ, հարց էիք տալիս։ Անուշ ջան, կարող եք արձագանքել, ոնց որ կապի խնդիր ունեք։ Մասնակիցներ ջան, եթե հարցեր չունենք, այսքանով եզրափակենք, ավարտենք, ձեզ բոլոր դասընթացների ձայնագրությունները կուղարկենք, պրեզենտացիան չենք իսկում, չէ՞ Շողիկ ջան։ Հա, եղավ, շատ շնորհակալություն, մեր էջին հետևեք, եթե ինչ-որ այլ իվենտներ լինեն, ձեր հետ կկիսվենք, անպայման մասնակցեք, շնորհակալություն շատ։
Հաջողություն ձեզ։ Հաջողություն, շնորհակալություն մասնակցության համար։